հասունքներինը փակագում, այնպես էլ ես քեզ եմ փակագում, ով Աստված, հոգիս ծարավեք ես Աստվածը ձեր և կենքանի, երբ պիտի գամ ու Երևան Աստվանը։ Քանզի ամեն օր ինձ ասում էին, քո Աստված ինձ, դա հիշելիս հոգիս տարածում է իմ ներսում, բայց քաջալերվում էի, որ պիտի մտնեմ Աստծուց անսքանչելի հարկի տակ, ծնծության ու օրհնության ձայնով և ձայնով բարեկամության։ Կամ ինչու ես խրովեցնում, հույսս դիպ Աստծու վրա, օրհնեցիր նրան, իմ անձը փրկողն Աստված է, հոգին իսկ խրովն է, դրան մարդու կիտեսին օրգանանի երկրի ու հերմոնի կոտստարը, անդոն դիսկ ու ծանկեցին կովորդանքների զայներ, քո բոլոր կոհակներն ու ալիքներն անդհան ին վրայոս, ծերեկը ծեր մի բովորդություն տես, գիշերը նոր օրհնեցություն, ես աղություն եմ Աստծուն իմ ծանկի համար, Աստծուն ասացի, ինձ ընդունողը դու ինչու ներկոցերին, ինչու սխուր լինեմ թշնամուր թալածանքի ժամանակ, երբ ոսկորները թշրվեցին, թշնամիներն իմ նախատեցին են, ամեն առասելով, քո Աստված մերը, արդ, ինչու է սխնում հոգի, կամ, ինչու է ձեզ պրովեցում, հույսս դիս Աստծու վրա, օրհնեցիր նրան, իմ անձը չխոր Աստվածը, դա սուս սաղմոցների գիրքը, գլուխ հրսունի սորը։ Դատիր իմ դասկված, եվ դատացանի ժամին ախանցույ, ամսուս